Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, ինչպես նաեւ Ուկրաինայում իրավիճակը եւ դրա ազդեցությունը Ադրբեջանի եւ Հարավային Կովկասի վրա։ Հանդիպումից հետո համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը պետք է իրականացվի Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի հիման վրա։ Դա ըստ նրա ներառում է Ղարաբաղի բնակչության անվտանգությունը։ Հատկանշական է, որ մարտի սկզբին Հայաստանի վարչապետի հետ հանդիպումից հետո տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ Գերմանիայի կանցլերը, խոսելով հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի մասին, շեշտել էր, թե տարածքային ամբողջականության, թե ինքնորոշման իրավունքը հավասարազոր են։ Ալիևի հետ մամուլի ասուլիսի ժամանակ, սակայն, Շոլցը նման շեշտադրում չի արել։ Մեզ համար կարևոր է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև վաղեմի հակամարտությունը խաղաղ լուծում գտնի։ Պետք է պաշտպանվեն նաև երկու երկրի քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները միջազգային իրավունքին համապատասխան։ Գերմանիան պատրաստ է տրամադրել իր աջակցությունը։ Շոլցը հավելել է, որ Բեռլինին մտահոգում է հայ-ադրբեջանական սահմանին անկայուն իրավիճակը և լարվածության աճի վտանգը։ Կանցլերը հավելել է, գերմանական կողմն աջակցում է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայմանը։ Ալիևն էլ հույս է հայտնել, որ Հայաստանը բաց չի թողնի խաղաղության պայմանագիր կնքելու հնարավորությունը։ Մենք Հայաստանին առաջարկել ենք խաղաղության պայմանագիր 5 սկզբունքների հիման վրա։ Հուսով եմ, Հարավային Կովկասում կհաստատվի խաղաղության և գործակցության ժամանակը։ Իլհամ Ալիևը հանդիպել է նաև Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Վերջինս նույնպես հայտարարել է, որ Բեռլինն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, մասնավորապես խաղաղության Բրյուսելյան օրակարգին, որն իրականացվում է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ։ Ալիևն իր հերթին նշել է, որ Բրյուսելյան հարթակում արված հայտարարություններն ընկած են Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման հիմքում։ Հայաստանի հետ համաձայնության գալու լավ հնարավորություն կա, հաշվի առնելով, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում երկու ուղղություն ենք տեսնում՝ Ադրբեջան-Հայաստան խաղաղության պայմանագրի ստորագրումը և Ղարաբաղի հայ բնակիչների հետ երկխոսությունը։ Վերջիններս հրավիրվել են Բաքու շարունակելու շփումները վերաինտեգրման և ենթակառուցվածքային նախագծերի իրականացման շուրջ։ Ալիևը դժգոհել է, որ Հայաստանը խոչընդոտում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի կյանքի կոչմանը, հավելել, որ Լաչինի միջանցքում պետք է ադրբեջանական անցակետ ստեղծվի։ Ավելի վաղ Ադրբեջանի նախագահը Բեռլինում հանդիպել էր նաև գերմանական ընկերությունների ղեկավարների հետ։ Հանդիպման մասնակիցները մտքեր են փոխանակել արդյունաբերության, էներգետիկայի, գյուղատնտեսության, կրթության, տեխնոլոգիաների և այլ ոլորտներում գործակցությունը խորացնելու շուրջ։ Ալիևը նշել է, որ ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին մեծացել է Ադրբեջանի տրանսպորտային ենթակառուցվածքների պահանջարկը։ 2022 թվականին Ադրբեջանով ապրանքների տարածումը աճել է ավելի քան 75%-ով։ Նա հիշեցրել է, որ Ադրբեջանը նավթ և նավթաքիմիական ապրանքներ է մատակարարում Եվրոպական շատ երկրների։ Ալիևի խոսքով, որոշ երկրներ արդեն ավելի քան 2 տարի էլեկտրաէներգիա և բնական գազ են ստանում Ադրբեջանից։ Եվրոպայում բնական գազի աճող պահանջարկի ֆոնին այժմ մտադիր են կնդլայնել մեր խողովակաշարի թողունակությունը։ Տանապի հզորությունը 16 միլիարդից կհասցվի 32 միլիարդ խորանարդ մետրի, թափի հզորությունը 10 միլիարդից 20 միլիարդ խորանարդ մետրի։ Ընդգծել է Ալիևը, հավելել, ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից հետո Ադրբեջանը 10-ից ավելի եվրոպական երկրից ստացել է գազի մատակարարման առկա ծավալներն ավելացնելու հարցումներ։ Նա հիշեցրել է, ներկայումս ադրբեջանական գազն արտահանվում է Թուրքիա, Վրաստան, Ռումինիա, Բուլղարիա, Հունաստան և Իտալիա։ Դիանա Գասպարյան, Լուրեր։